Մահացու վթարը եղել Կովկաս մայրուղու վրա, Դաղստանում։ 8 մարտ, այդ թվում 2 երեխային մահացել, երբ գիշերը Toyota Magnish-ի մեքենան հանդիպակաց գոտի է դուրս եկել ու մխրճվել Բեռնատարի մեջ։ Բեռնատարն էլ մարդատար ավտոբուսին է բախվել։ Հրդեհ է առաջացել մեքենաներում։ Խասալյուրտից Մոսկվա գնացող ավտոբուսում 29 զբոսաշրջիկ է եղել, 16-ը վնասվածքներ են ստացել։ Նախնական տվյալով Toyota-ի վարորդը ալկոհոլի ազդեցության տակ է եղել, նախկինում երթևեկության կանոնները խախտելու համար չվճարված 29 տուգանք ունի, նա ողջ է մնացել։ Հրդեհաշիջման տասնյակ մեքենաներ են կայանել Ինչուանի ռեստորանի մոտ, որտեղ 31 մարդ է մահացել։ Չինական լրատվամիջոցները գրում են, որ գազի արտահոսք է եղել ռեստորանում, պայթյուն է որոտացել։ Մահացածների թվում տարեցներ ու աշակերտներ կան։ Գրեթե մոխրացած շենքից բժիշկները վիրավորների են դուրս բերում, նրանցից շատերը անգիտակից են։ Տեղեկություն կա, որ պայթյունը տեղի է ունեցել այն պահին, երբ ռեստորանի աշխատակիցը փոխելիս է եղել գազաբալոնի կոտրված փականը։ Ողբերգական պայթյունի օրը Ինչուանում տոներ, վիշապ նավակների փառատոն։ Թունիսի Սուսի նահանգում գնացքը ռելսերից է դուրս եկել ու կողաշրջվել, 2 զոհի ու 34 վիրավորի մասին է հայտնում Թունիսի երկաթուղիների ազգային ընկերությունը։ Զոհերից մեկը մեքենավարն է, վթարը կեսգիշերին է եղել, առայժմ չպարզված հանգամանքներում, գնացքն ուղևորվելիս է եղել Գաբես քաղաք։ Բրիտանական Կոլումբիայում անտառներ են այրվում, 60 ակտիվ հրդեհի մասին է հայտնում կանադական նահանգի անտառային ծառայությունը, հազարավոր հեկտարներ են կրակի բաժին դարձել։ Սա Կանադայի պատմության ամենաաղետալի անտառային հրդեհներից է, դեռ գարնասկզբին է կրակը տարածվել 11 նահանգում, 120 000 մարդու տարհանել են։ Չնայած հրշեջների համար պայքարին, հազիվ թե մինչև ձմեռ հաջողվի մարել հրդեհը։ Թերեզա Կադաևչյան, Հայլուշ։